Ադրբեջանական խաղաղության մասին ի զարման շատերի այսօր շակերտներ է բացում Անկարան։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն է այսօր հայտարարել, թե Բաքուն և Երևանը պայմանավորվել են խաղաղության պայմանագրի հիմնական կետերի շուրջ։ Ըստ սկզբունքային կետերի, որոնք 5-ն են, ձեռք է բերվել պայմանավորվածություն, այստեղ են մտնում միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը, սահմանազատումը և այլն, մնում է միայն իրականացնել դրանք, ասել է Չավուշօղլուն։ Վերջինս նաև ասել է, որ հայ-թուրքական ու հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացները չեն կարող ընթանալ միմյանցից անկախ։ Նշանակում է, որ մենք հիմա գտնվում ենք երկկողմանի ճնշման տակ։ Ադրբեջանն էլ ըստ էության այս դեպքում ևս ասավ ցանկալի։ Եթե նախկինում հայկական կողմը փորձում էր ադրբեջանական 5 կետանոց առաջարկներին ինչ-որ հավելումներ անել, ապա Բաքուն ու Անկարան համատեղ ուժերով հասան նրան, որ Հայաստանը հրաժարվեց իր 6 հավելումներից ու գնաց տանդեմի պարտադրած ճանապարհով։ Մյուս կողմից խաղաղության մասին խոսում են Վաշինգտոնում, ու սա կարող է մեղմել Անկարայի ու Բաքվի համատեղ ու կոշտ ճնշումը Երևանի վրա։ Հիշեցնեմ, որ նախորդին Փաշինյանն էր հեռախոսազրույց ունեցել պետքարտուղար Բլինքենի հետ, Միացյալ Նահանգների պետքարտուղարը ողջունել էր Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանի երկայնքով Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայելու ծրագրերը վստահություն ամրապնդելու համար։ Պետքարտուղարը Փաշինյանին նաև կոչ էր արել շարունակել աշխատանքը Ադրբեջանի հետ նախանշված խաղաղ գործընթացին աջակցելու քայլերի ուղղությամբ հաստատված ժամանակացույցին համապատասխան։ Ապա նաև Թվիտերում Բլինքենն առանձին ողջունել էր Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պաշտոնական բանակցությունների առաջընթացը։ Պաստորեն արդեն կա հայ-ադրբեջանական խաղաղության ինչ-որ հստակ ժամանակացույց, հետևապես կա նաև վերջնաժամ կետ, որի մասին մենք ևս դեռ ոչինչ չգիտենք։ Կան իհարկե որոշ տեղեկություններ, թե նպատակ կա խաղաղության պայմանագիրը կնքել մինչև այս տարեվերջ, սակայն մինչ այդ կան բազմաթիվ չլուծված հարցեր, այդ թվում ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների օկուպացիան։ Դեօկուպացիա դեռ տեղի չի ունեցել, հետևապես բարդ է պատկերացնել, թե ինչպես ու ինչ տրամաբանությամբ են ընթանալու խաղաղ բանակցությունները։ Արևմուտքում թեպետ ադրբեջանական ծայրահեղականությունը կանխելու կամ զսպելու ձևեր ևս գտել են։ Փարիզի ու Վաշինգտոնի սերտ համագործակցությամբ տարածաշրջան են ժամանելու միջազգային դիտորդներ, որոնք երկու ամիս շարունակ հետևելու են սահմանային իրավիճակին, մշտապի դարկումներ են կատարելու ու ամեն խախտման դեպքում արդեն ուղիղ զեկուցելու են և զեկույցներ են տալու շահառու կողմերի։ Հավանաբար հենց այս համատեքստում էլ կարիք կա դիտարկել Ֆրանսիայի նախագահի գրասենյակի խորհրդական Իզաբել Դյումոնի և ԵԱԿ-ի Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոկվոյի այցը Հայաստան։ Նրանց ի դեպ ընդունել է Փաշինյանը, քննարկել են Փաշինյանի և Մակրոնի սեպտեմբերի 26-ին Փարիզում կայացած հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման հարցերը, մտքեր են փոխանակվել Պրահայում կայացած քառակողմ հանդիպման արդյունքների շուրջ, անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության ու իրավունքների պաշտպանությանը Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների համար միջազգային մեխանիզմի ստեղծմանը, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի ապահովման հարցերը։ Այդ նույն դելեգացիան այցելել է նաև պաշտպանության նախարարություն։ Դյումոնը Պապիկյանի հետ հանդիպմանը վերահաստատել է ֆրանսիական կողմի դիրքորոշումը, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս բերվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից, իսկ արգախնդիրները պետք է լուծվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Քննարկվել են նաև պաշտպանական ոլորտում հայ-ֆրանսիական համագործակցությունը, մասնավորապես սեպտեմբերի 27-ին Ֆրանսիա կատարած աշխատանքային այցի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման առնչվող հարցեր։ Այս հայտարարությունների ցույց են դնում Փարիզ-Վաշինգտոն զույգի շահագրգռվածությունը իրապես հասնել առաջարկման, սակայն երրորդ կողմը Եվրամիությունը առանձին վերցրած լրիվությամբ կարծես գազային թակարդում հայտնված լինի։ Եվրոպական միության վարած քաղաքականությունն այժմ երկակի ստանդարտների կառավարման դասական օրինակ է։ Մեղադրել վերջիններից դրանում գուցե, քանի որ այն արժեքները, որոնցով իրենք առաջնորդվում են Ռուսաստանի Դաշնության դեմ պատժամիջոցներ կիրառելով, ոչ մի կերպ չի տարածվում Ադրբեջանի վրա, որ անում է բացարձակապես նույնը, ինչ Ռուսաստանի Դաշնությունը, սակայն արդեն Հայաստանի նկատմամբ։ Թեպետ եթե հաշվի առնենք, որ եվրոպական էլիտաներն այժմ հայտնվել են էներգետիկ ճգնաժամի առաջ, զրկվելով ռուսական գազից, հավանական է, որ այլ ընտրանք էլ չունեն, քան սիրաշահել Բաքվին, գոնե թե աննշան ծածկելու այն բացը, որն առաջացել է ռուսական գազի բացակայության պարագայում։ Հետևապես, ինչ եվրոպական արժեքների մասին է խոսքը, երբ եվրոպացի ընտրողներն արդեն այս ձմռանն ունենալու են տները տակացնելու խնդիր, որպես հետևանք դժգոհություն, ապա ազգային իշխանությունների հեռացման պահանջ։
Pacuna ispahin, Bruxelles-ի համար ոչ միայն գազի նվազագույն pašարի աղբյուրը, այլև ռուսական գազի սև տրանզիտի ուղի։ Պարզ է չէ, թե ինչու են բոլորը Ալիևին սիրաշահում, լինի Բրյուսելում թե Մոսկվայում։ Մոսկվան Եվրոպա ուղիղ գազի մատակարարում իրականացնել չի կարողանալու։ Մինչդեռ Բաքուն արդեն ունի եվրոպական պայմանագրեր։ Մինչև պատերազմի մեկնարկը Բաքուն հայտարարում էր, թե նավթի ու գազի նոր pašարներ է հայտնաբերել Աբշերոնում։ Պատահական չի թվում, որ այդ pašարները հայտնաբերվում են հենց հիմա։ Վերջապես հարց էր առաջանալու. ինչպես է Բաքուն պատրաստ նման ծավալ գազ մատակարարել Եվրոպա, երբ դրա ընդերքում նման ծավալներ չկան։ Եվ ահա լուծումը. Մոսկվան չի տալիս Եվրոպային գազն ուղիղ, բայց սեփական գազը սկսում է հին աշխարհին հասցնել Բաքվի տրանզիտով, որն արդեն ունի նման ծավալների արտահանման ալիբի, իբրև նոր գտնված pašարների հաշվի։ Այս է պատճառը, որ կարիք չկա զարմանալու, թե ինչու են եվրոպացիներն այսքան նուրբ վարվում Ալիևի հետ։ Հին աշխարհի արժեքները կանգուն են այնքան, որ կան կբավարարեն դրա ռեսուրսները, իսկ դրանից հետո այդ արժեքները կարող են նաև հեշտությամբ զոհաբերվել։ Այս պահին Բրյուսելին անհրաժեշտ են էներգակիրներ, ոչ թե մարդու իրավունքներ ու ժողովրդավարություն։ Այլ հարց է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որի քաղաքականությունը միտված է ու էր ռուս-եվրոպական, իսկ ավելի ստույգ ռուս-գերմանական խորացող համագործակցության կանխմանը։ Եթե դա տեղի ունենար, այսինքն այդ հարաբերությունները խորանային, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները կկորցներ այն ազդեցությունը Եվրոպայում, որը ձևավորվել էր դեռևս երկրորդ համաշխարհայինից հետո։ Ուկրաինական պատերազմով Վաշինգտոնը ոչ միայն նոր փուլ կախվածության մեջ դրեց Եվրոպային, որն անգամ իր անվտանգային համակարգը չունի, այլև զրկեց Ռուսաստանին ու Չինաստանին խորացնել առևտրատնտեսական կապերը Եվրոպայի հետ, կորցնել այդ մեջ շուկա։ Դրա փոխարեն Ամերիկայի Միացյալ Նահանգները Եվրոպային առաջարկում է հնդկական այլընտրանքը, որի լոգիստիկ մաս է կազմում նաև հենց Հայաստանը, բայց արդեն ուրիշ պատմություն է։ Փաստ է, որ Վաշինգտոնին հայ-ադրբեջանական հաշտեցումն անհրաժեշտ է։ Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Սևծով, Եվրոպա միջանցքը անվտանգ ու անցանելի պահելու համար։ Մնացածը պրոպագանդայի գործ է։